Այո։ Ընդունում ադրիջան փաստաթուղթ։ Մի փաստաթուղթ, որի մշակմանը չեն մասնակցել, կան տեսանյութեր։ Տրամաբանական մոտեցումը կարծում եմ, որ հենց իրենք հնարավորությունը ունեն ազդելու իշխանությունների վրա, իրենց դիրքորոշումները, մեր Հայաստանի իշխանությունների վրա, իրենց դիրքորոշումները, չգիտեմ, պարտադրելու, որդորելու, որ այդ դիրքորոշումները արտահայտեն բանակցությունները, բոլոր այդ հնարավորությունները կան, ես լիահույս եմ, որ հատկապես ստեղծված մթնոլորտը Հայաստանում, նպաստավոր վիճակը, որ հիմա կա այդ առումով մեր շահերը բարձրացնելու, մեր շահերը պաշտպանելու բանակցությունների ժամանակ, թե թող անեն ու մենք էլ ամբողջությամբ կպաշտպանենք այդ մոտեցումը, այսինքն Արցախի շահերի սենց պաշտպանումը բանակցությունների։